Պարոն Մալյան, ինձ կասեք արձանի բացման նպատակը։ Անարդարությունն էր, որ Սորոսի արձանը չկար Հայաստանում, քանի որ Հայաստանում իշխանությունը զավթել է Ջորջ Սորոսը իր գործակալական ցանցով։ Ճիշտ կլներ, որպեսի մարդիկ իմանային, ով է Հայաստանում իշխանությունը, ես դեմքով իմանային։ Իմանային, որ այս մարդու կողմից վարձված մարդիկ, Հայաստանում կան շատ մարդիկ, ովքեր վարձված են այս մարդու կողմից, եւ իր վարձու, այսպես ասեմ, աշխատողները Հայաստանում այսօր ներկայացնում են արդեն իշխանություն։ Եվ այդ իսկ պատճառով շատ կարևոր էր, որպեսի արցանը անպայման իր տեղը գտներ մեր մայրաքաղաքում, կամ նույնիսկ ինչու՞ չէ, նաև մայրաքաղաքի սահմաններից դուրս։ Արցանը շրջիկ արցան է լինելու, այսինքն մենք ինչ-որ կոնկրետ տեղ չենք ամրագրելու, տանելու ենք տարբեր տեղեր, մարդկանց ծանոթացնենք իրենց իսկական իշխանության հետ, իշխանության իրենց դեմքի հետ։ Այնպես որ այդ անարդարությունը փորձեցինք մենք մեր ուժերով վերացնենք։ Կարծում եք, որ արցանը ստեղ կմնա, կաղը տանել։ Արցանը այսօր այստեղ բացում արեցինք, մենք այսօր երեկան այստեղ ստեղ անպայման, այս արցանը ես էլ կյանք չունեմ, այս արցանը մենք կտեղափոխենք արդեն այսօր երեկան, տեղափոխենք ապահովտեղ, որտեղից հետո արդեն որից հետո արդեն կսկսվի մեր ու այս արցանի էպոպեան բուն։ Այս արցանի հետ մենք կծանոթացնենք մեր ամենտեղ տանելու ձեր անպայման պարտադիր կերպով, ամենտեղ չեմ կարող ասել, ամենտեղ, բայց համեմատած շատ տեղեր մենք կտանենք այս արցանը, կտեղադրենք մարդիկ թող գան, իրանց տիրոջը երկրպագեն, շոպ տենց բաներ անեն, դա անպայման անելու ենք, դինելու է դա։ Արդեն ինչքան ժամանակա դուք էստեղ հերթապահում եք, ինչ։ Այսօր 12-րդ օրն է։ Ինչ է բաց, ինչ եք բացահայտել ես։ Մեր հերթապահության նպատակը բաց հասարակության հիմնադրամներ կոչված Սորոսի գերասենյակի աշխատակիցներին ջրերես հանելն է, այսինքն մարդիկ, ովքեր ինչպես տեսնում եք, այս նեղ փողոցներով գալիս են, այսպես թաքնված շուտ իրենց փողը վերցնում են ու գնում են սկսում են տրանսգենդերների, տրանսվեստիտների, պետական դավաճանների քարոզ ու բա հերոսացում իրականացնել։ Ինչպես գիտեք, այդ ցանցը բաղկացած է նաև արդեն, ես բացահայտել եմ, ունի իր զինված թևը ունի, այդ ցանցը զբաղված է ահաբեկիչների, մարդասպանների հերոսացմամբ, դրա համար պաշտոնապես գումարներ է հատկացվել, գրանտեր է հատկացվել, մարդիկ պետքա դեմքով, հանրությունը պետքա դեմքով ճանաչի բոլոր այն մարդկանց, բոլոր այն վարձուներին, ովքեր ումոր որ վարձել է Ջորջ Սորոսը, որպեսի մեր երկրում նման գործունեություն իրականացնել։ 12 օրվա մեջ ինչ-որ նոր բան իմացաք։ Ագին նոր, ամեն օրվա հետ մենք նոր բան ենք անում, օրինակ, չգիտեմ, Տիկին Լարիսան օրը օր ավելի գեղեցկանում է մեր աչքի առաջ, ավելի առաջ օրվա հետ չես համեմատի կյանքում իր արտաքին տեսքը։ Նոր մարդիկ են այցելում, օրինակ երեք Սորոսի գրասենյակ այցելեց Նարինե Ավետիսյանը լրագրողով, մոտ կարծեմ 50,000-ի կարգի մենակ իր անունով գրանտ էր վերցրել Վանաձորում տարբեր այդ գործունեություն իրականացնելու համար։ Ասենք դա օրինակ ոչ մեկ չգիտեր, երեք լիքը մարդ զարմացել էր, ոնց, բան, Նարինեն էլա վերցրել գրանտ։ Հա, ժողովուրդ, Նարինեն էլա վերցրել գրանտ։ Դուք պետք է դեմքով ճանաչեք այդ մարդկանց, ով որ գալիս են ստեղ, փորձում են իրանց հայրենիքի վաճառքի դիմաց իրանց փողերը ստանան ու գալիս են ձեզ բոլորիդ վրա մունաթ են գալի, որ դուք վատ քաղաքացի եք։ Բա ով է լավ քաղաքացին։ Տրանսվեստիտը, որ ելույթ էր ունենում Սորոսից գրանց ստացած տրանսվեստիտը, որը ելույթ էր ունենում ազգային ժողովի անդամ։ Տիկին Լարիսան ձեր հետ ինչ-որ հանդիպում չի ուզեցել կազմակերպել։ Ես եմ ուզում 6 ամիս է, ես Տիկին Լարիսային կոչ եմ անում իմ հետ հրապարակային բանավիճել եւ պատրել իմ դիմակը, հասկանում եք, եթե նա ինչ-որ բան ունի ասելու, հայտարարելու, որ ես վատն եմ, չգիտեմ, չի, ես սխալ բաներ եմ անում, կամ ես ինչ-որ սխալ գործունեություն եմ ծավալում, խնդրեմ, գնանք ուղի եթեր հենց ձեր ԶԼՄ-ով, խնդրեմ, կազմակերպեք ուղի եթերի ֆորմատով, ես եւ Տիկին Լարիսան հանդիպենք, իմ անունից խոստանում եմ ներկայացնեմ ցնցող փաստեր ձեր լրատվամիջոցի ուղի եթերում, խնդրեմ, կազմակերպեք, 6 ամիսա խնդրում եմ, եւ որևէ արձագանք չկա, Տիկին Լարիսան անընդհատ փախնում է ուղի եթերի ֆորմատից, գնում է իր գրանտերով հիմնադրած լրատվամիջոցների եթերներում մենախոսում է, բայց երկխոսությունից ինքը վախենում է, որովհետև
գիտի ինչ ա լինել երկխոսության դեպքում։ Եթե գաղտնիք չարձանի համար ինչքան գումար եք նախատեսել։ Արցանի համար ասեմ ձեզ, Արցանի համար Արցանը մեր վրա նստեց, եթե չեմ սխալվում, 300,000-ի կարգի գումար նստեց, որը մենք տրամադրել ենք նվիրատվությունների գումարից, որոնք պաշտոնապես բանկային փոխանցումներով եկել են, նստել են որպես նվիրատվություն, այդ բոլոր թղթերը կա։ Եվ այդ թղթերով էլ մենք փոխանցում արել ենք, Արցանի գումարը ստացել ենք։ Հնարավորինս էժան ենք ստացել Արցանը, տեխնիկական մի քանի գաղտնիք կա, չեմ բացի։ Ինձ հենց Արցանը բրոնզից կամ չգիտեմ այլ նյութերից մոտ 10-15,000 դոլար արժենում, բայց մենք մի քիչ ուրիշ լուծումներ ենք տվել տեխնիկական, շատ ավելի սեղմ բյուջեի մեջ տեղավորվել ենք, եւ օգտվելով առիթի շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր որ մասնակցել են հանգանակությանը, դեռևս հունիս ամսվա հանգանակության։ Ովքեր են հասարակակացիներ, թե կոնկրետ հանգանակության մասն է կարծում։ Ես չգիտեմ իրանք հասարակակացի են, թե հասարակակացի են, ես հայտարել եմ հանգանակության մասին, եւ ես տեսնում եմ ինչ-որ մարդու անուն ազգանունով գումար է փոխանցվում եւ նվիրատվություն, որպես ես չգիտեմ, այդ անուն ազգանունից ոչ մի բան չի ասում, ես չգիտեմ այդ մարդը հասարակ քաղաքացի է, թե կիսաաստված է, օրինակ, եմ չեմ կարող ասել, չգիտեմ, բայց ամեն դեպքում ասենք շատ մարդիկ իրենց աջակցությունը հայտնեն, օրինակ մեր Օֆելիի հեռախոսը երեք անգամ այդտեղ կոտրվեց, այսօր մարդիկ կան, ովքեր որ եկել էին, ասում էին, ուզում ենք մենք տանենք մեր գումարով, տանենք սարքել տանք այդ հեռախոսը, այդ էլ մեր օգնությունը լինի ձեր նախաձեռնությանը։ Շատ տարբեր աջակցության առաջարկներ են, սկսած ասենք մի հատ ինչ-որ կոնֆետ կամ ինչ-որ սիգարետ բերելուց էս հերթապահաներին, մինչև մատերիալ է, ինչ մատերիալ է, եկեք չասեմ, էլի, եկեք դուա գաղտնիք եմ կարում, տեխնիկապես ավելի այժան լուծումներ ենք գտել, ավելի շատ այստեղ կրեատիվ լուծում է, քան այդ հանգանակություններից գումարը, անշուշտ բոլոր թղթերով, բոլոր ամեն ինչով կա, որտեղ մենք այնպիսի դարաշրջանում ենք ապրում, այնպիսի ժամանակահատվածում ենք ապրում, որ ինչ գիտեք արդեն ոնց է, որ եթե չես կարող միշտ բանը ապացուցես, միանգամից արդեն գալիս ենք քո հետևից, այդ 37 թիվը ոնց որ արդիական է մեր օրերում։ Արցանն ինչ որ տեղ թողնելու եք, թե ամեն օր տանն եք, նկատի ունեմ գիշեր ինչ որ տեղ մնալու է, թե այո, Արցանը շատ ապահով տեղում ամենալու, շատ անվտանգ տեղում ամենալու, ու Արցանը ինչ որ մեկը միշտ հերթապահելու է, որ հանկարծ չգողանան, եկե գաղտնիքները չբացեն, բայց Արցանի անվտանգությունը ամենաբարձր մակարդակով ապահովել ենք, որտեղ էս Արցանը շատ լուրջ դերակատարում է ունենալու նաև մեր ապագա ակցիաների միջոցառումների մեջ, ուզում ասեմ իր անվտանգությունը շատ կարևոր է։ Պաստառը, պաստառը հերթապահների մտահղացումներ, այստեղ կարող է գա ցանկացած մարդ, ով ցանկանում է իր հայրենիքը վաճառի, կոչը ուղված է Սորոսի գրասենյակի աշխատողներին, կարող է գա այստեղ կանգնի, նկարվի, եւ բոլոր իմանան, որ ինքը իր հայրենիքը վաճառող է, մինչեւ այս պահը ոչ մեկ չի ցանկացել այս պաստառը նկարվել, նույնիսկ ցակունց է։ Իսկ ուրիշ մարդու արձան պատրաստվում եք դնել, թե միայն Սորոսի դեմ է ձեր ակտը։ Արդեն անակնկալներ է, որը ես հիմա չեմ կարող անոնս անել, բայց ինչպես տեսնում եք, մեզ հետ մի քիչ ամոթ է, բայց շատ հետաքրքիր է։